Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար կառավարությանը դիմաց 7000 սիրիահայերից ավելի քան 3000-ի դիմումներն արդեն բավարարվել են։ Բոլոր նրանք, որոնք դիմել են, նրանց տեղավորել են։ Բարձր պայմանները այնպիսին չեն, ինչպիսին կուզենայինք, բայց հանրակացարանային են, մահճակալային են։ Այս պահին Հայաստանում բնակություն հաստատած 2000 սիրիահայերի հիմնական խնդիրը աշխատանք գտնելն է։ Մեր այրնակիցները վերջին 2-3 ամիսը կարծես զբոսաշրջիկներ լինեին Հայաստանում, բայց հիմա հասկացան, որ արդեն պետք է ապրեն հայաստանցիների նման։ Խնդիրը լուծելու համար Սփյուռքի ու աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունները համատեղ քննարկումներ են անցկացնում գործատուների հետ։ Ի դեպ, Տիկին Հակոբյանը չի կիսում այն տեսակետը, թե ավելի ճիշտ կլիներ, եթե սիրիահայերը մնան Հալեպում ու պահպանեն տեղի համայնքը։ Մարդու ֆիզիկական գոյությունը եւ վտանգը շատ ավելի կարևոր է, քան թե զուտ համայնքային կյանքը։ Մնալ Հայաստանում, թե վերադառնալ Սիրիա, այս հարցում միակարծիք չեն նաեւ սիրիահայերը։ Ճիշտ է, որ համայնքը պետք է պահպանվի, սակայն ավելի ճիշտ է Ադանայի 1909 թվականի Ադանայի չարտերի նման մի չարտից խուսափել, քան թե ինչ-որ մշակութային կենտրոններ կամ ինչ-որ եկեղեցիներ պահպանել։ Ճիշտ է, որ Հայաստանը մեր սրտին մեջ է, բայց Սուրիան մեր արյան մեջ է։ Մենք չենք կրնալ այսպես թողնել Սփյուռքի սիրտը եւ վերադառնալ։ Նարինե Իրիսյան, IPV